Արտոնություն է սահմանվել անհատ ձեռնարկատերերի համար, ովքեր արդեն տարիներ շարունակ գործնեություն չեն ծավալել, սակայն օրենսդրությանը լիարժեք չտիրապետելու կամ հանրապետությունում չլինելու պատճառով գրանցման վկայականները հարկային մարմնին չեն հանձնել։ Արդյունքում ամսական 5000 դրամ չվճարված գումարները եւ կիրառված տույժ տուգանքները կուտակվել եւ պատկառելի չափերի են հասել։ Նման անհատ ձեռնարկատերերը ազատվելու են մինչեւ 2013 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ կուտակված այդ բոլոր պարտավորություններից։ Ընդ որում, եթե նախկինում նման արտոնություն տրվել էր, սակայն հարկ վճարողը, որպեսզի կարողանար օգտվել արտոնությունից, պետք է այլ հարկերի գծով պարտավորություններ չունենալ, նաև պարտադիր էր նրա հարկային մարմին դիմելու հանգամանքը, հիմա անկախ հարկային մարմին նրա այցելության, միանգամից հարկային մարմնի կողմից կազմվելու են նման անհատ ձեռնարկատերերի ցանկը և համապատասխան չափով արտոնություններ։ Այս արտոնությունը կսկսի գործել մարտի 1-ից։ Փոփոխությունների մեկ այլ շարքով հարկային մարմնին հարկատուների կողմից տարբեր հաշվարկ հաշվետվությունների և տեղեկությունների ներկայացման ժամկետներն են օպտիմալացվել։ Արդյունքում հարկատուները մեկ այցելության ժամանակ միանգամից մի քանի հաշվետվություն կարող են ներկայացնել։ 2014 թվականի հունվարի 1-ից կատարված փոփոխությամբ մենք փորձել ենք բոլոր հարկատեսակների և հաշվարկների և վճարման ժամկետների մասով սահմանել միասնական օր հասկացությունը, միասնական հաշվետվական օր, որը կլինի։ Սահմանային չափերի վերաբերյալ տեղեկություններ ներկայացնողները, մասնավորապես դրանք մինչև 10 քառակուսի առևտրական տարածք ունեցող խանութների, կրպակների, տաղավարների միջոցով առևտուր իրականացնողներն են, հանրային սննդի ոլորտում գործունեություն իրականացնողներ և ավտոցեղ սպասարկման գործունեություն իրականացնողները, որոնք սահմանային չափերի վերաբերյալ տեղեկությունները ներկայացնելու են արդեն, եթե երամսյակային հարկ վճարող են երամսյակին հաջորդող մինչև ամսվա 20-ը, իսկ կիսամյակային հարկ վճարողները մինչև կիսամյակին հաջորդող 20-ը։ Նախկինում այդ ժամկետը սահմանված էր երամսյակին կամ կիսամյակին հաջորդող ամսվա 15-ը։ Հաստատագրված վճարի վճարումներն էլ կատարվելու են յուրաքանչյուր ամիս մինչև սվան հաջորդող ամսվա 20-ը ներառյալ։ Շրջաններում, հատկապես գյուղական բնակավայրերի մեծ մասում, դեռ չլուծված է մնում հանդիսությունների տան խնդիրը։ Այս ոլորտում մասնավոր հատվածի ակտիվությունն է ակնկալվում, սահմանված արտոնություններից մեկը հենց այս ոլորտին է ուղված։ Եթե տվյալ սրահը օգտագործվում է որպես հանդիսությունների կամ այլ միջոցառումների կազմակերպման համար և դրանց տարածքը 80 քառակուսի մետր և ավելի է կազմում, հարկը կիսով չափ նվազում է։ Նույն տրամաբանությամբ արտոնություններ են սահմանվել ատամնատեխնիկական և ատամնաբուժական ծառայություններ մատուցողների համար։ Այս դեպքում արտոնությունները կիրառելի են ինչպես մայրաքաղաքում, այնպես էլ հանրապետության շրջաններում։ Եթե ատամնատեխնիկական ծառայությունների աշխատատեղը գործում է ատամնաբուժական պոլիկլինիկայի կամ կաբինետի կազմում, ապա հաստատագրված վճարի չափը կնվազեցվի 0.8 գործակցով։ Եվ հասարակական, բարեգործական կազմակերպությունները, եթե բացառապես անվճար հիմունքներով իրականացնում են ատամնաբուժական ծառայություններ և տվյալ ծրագիրը կառավարության բարեգործական ծրագրերը համակարգող հանձնաժողովի կողմից որակվում է որպես բարեգործական, ազատվում է հաստատագրված վճարների վճարումից։ Արտոնությունների մի ողջ փաթեթ տնտեսության առաջնային հարճակված ճյուղերում լրացուցիչ ակտիվության ապահովմանն է ուղղված, գորգագործությամբ զբաղվողների համար նոր արտոնություններ են սահմանվել, ավելացված արժեքի հարկի մասով գյուղատնտեսության ոլորտում արտոնությունները երկարաձգվել են ևս 4 տարով, արտոնության ընդգրկման սահմաններն են ընդլայնվել։ Գյուղատնտեսության ոլորտում գործող բոլոր արտոնությունների ժամկետը երկարաձգվել է մինչև 2018 թվականի հունվարի 1-ը։ Մասնավորապես գյուղատնտեսական արտադրանք արտադրողի կողմից արտադրված գյուղմթերքների իրացումը ազատվելու է ավելացված արժեքի հարկից մինչև 2018 թվականի հունվարի 1-ը։ Գյուղատնտեսական մթերքների ավարտուն տեխնոլոգիական ցիկլ անցնող ապրանքների վերամշակումը և վերամշակողի կողմից իրացումը ևս ազատված է շարունակվելու մնալ մինչև 2018 թվականի հունվարի 1-ը։ Մասնավորապես այդ ապրանքների ցանկին են դասվում միս, մսա մթերք, կատ, կատնամթերք, պահածոներ բուսական, կենդանական ծագումով, գյուղատնտեսական որոշ տեխնիկաներ ևս ազատված են մնում ավելացված արժեքի հարկից ու ոռոգման ջրի մատակարարման գործարքները ջրօգտագործող ընկերությունների կողմից ևս շարունակելու է ազատված մնալ մինչև 2018 թվականի հունվարի 1-ը։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր։